Բարև ձեզ։ Արեմեդյան Հայաստանի Պետական հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Էմանուել Մակրոն։ Սուրյոթեմ այս հարցագումով մենք թուրքերուն բաժնեցինք ռուսերեն։ Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարություն քիմիական զենքի գանխարկելման գազմագերբության փորձակետները Թումայի մեջ աշխատանքները կսկսեն ապրիլի 18-ին։ Ինչու վրացիները հայերուն Սոմեխի կոչեն։ Սկսած են մծվինի կորձով թադական լսումները։ Ալևի արևի սերժանդին վրա ջնշում կորձատրած հրամանատարին թեմ թադական կորձ բացված է։ Ֆրանսայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարած է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու ու Մեծ Բրիտանիո հետ համատեղ գերբով Սուրիային հաստուսած իրենց հերթիրագործման ծրագիրը հրաշալի գերբով իրականացուցած է։ Բացի այդ, Մակրոնի կարծիքով այդ գործողության շնորհիվ իրենց հաջողվեցավ բաժնել Թուրքիային և Ռուսաստանին։ Հարցագումը հրաշալի գերբով իրականացվեցավ։ Այդպիսով մենք թուրքերուն բաժնեցինք ռուսերեն։ Թուրքիան թադաբարդեց քիմիական հարցագումը, ասաց Մակրոնը։ Անդրադառնալով Ֆրանսայի նախագահի հայտարարության, Թուրքիո փոխվարչապետ Բեկիր Պոստաղը հայտարարած է, որ Թուրքիան Սուրիական ճգնաժամին որևէ երրորդ պետության չաջակցիր։ Մեր քաղաքականությունը գդարբեւի Սուրիո մեջ գործող մյուս թերակադարներեն, Ռուսաստանի Միացյալ Նահանգներու Իրանի քայլերեն։ Անկարան պատրաստ է համագործակցելու որևէ պետության հետ, որ հավադարիմ գլա ճշմարիտ է սկզբունքներուն, հայտարարած է Թուրքիո փոխվարչապետը։ Քիմիական զենքի գանխարկելման առաքելությունը ապրիլի 14-ին ժամանեց Դամասկոս։ Ռուսաստանի Տաշնության զինված ուժերու ճարակայթության, քիմիական և գենսապանական պաշտպանության զորքերուն պետ գեներալ-մայոր Իգոր Գրիլովը տեղեկացուցած է, որ ապրիլի 18-ին քիմիական զենքի գանխարկելման գազմագերբության խումբը փորձակետներ կնախատեսեն ժամանել Թումա ենթադրյալ քիմիական հարձակման հետաքննության համար։ Վաղն հետաքննության համար այնտեղ կժամանե ՄԱԳ-ի անվտանգության խորհուրդը, իսկ ապրիլի 18-ին կնախատեսվի քիմիական զենքի գանխարկելման գազմագերբության փորձակետներու այցը, հայտարարած է Գրիլովը։ Նշենք, որ գազմագերբությունը աշխատանքներն է սկսել կնախատեսեր ապրիլի 14-ին, բայց այդ օրը Ամերիկյան Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիո և Ֆրանսայի զինված ուժերը, չսպասելով փորձակետներու եզրակացության, հրթիրային հարված հասցուցին Սուրիո վրա ի պատասխան քիմիական հարցակման։ Բժիշկները և Թումայի պաշտոնական մարմինները, Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարությունը հերքեց այդ հաղորդումները։ Նշենք, որ ռուսական կողմի ներկայացուցիչները քիմիական զենքի գիրառման ոչ մեկ հետ հայտնաբերած են, ոչ մեկ զոհ, ոչ մեկ դուժած զգա Թումայի հիվանդանոցներեն ներս։ Վրացիները հայերուն Սոմխի կոչեն, իսկ Հայաստանը Սոմխեթի։ Միջնադարյան վրացի ժամանակակիրները հայերով բնակեցված շրջանը կանվանեին Սոմխեթի, որ Հայաստանին իրենց տված աշխարհակրական անվանումն էր։ 18-րդ դարուն Սոմխեթին փոխվեցավ Սոմխիթի, ի որպես վրացիներու կողմէ Հայաստանին դրված անվանում։ Սոմխիթի, Սոմխեթի եզրը առաջ քաշված է ժամանակակից գիտնականներու կողմէ վերցված Սուխմի կամ Սոխմի անվանում են, որ վերին Եփրատի երկայնքով տեղակայված հնագույն տարածքի անվանումն էր։ Պրոֆեսոր Դեյվիդ Մարշալ Լանկին համաձայն Սոխմի անվանումը դրված է վերին Եփրատի շրջաններուն ապրող ցեղերուն, նույն կերպ այն անվանված էր միջնադարին և վրացական ժամանակակից գիրքերու մեջ որպես Հայաստանի անվանում։ Պատմականորեն կհիմնավորվի այս կարծիքը, թե հայերու Սոմխի վրացական անվան հիմքին ինգած ըլլա մեխ, մեսխ էթնիկական եզրը, որ ասուրական մուշկի և հայկական մշակ անվանման քարտվելականացված ծևն է։ Մուշկերը նախահայկական ցեղեր էին, որոնք կփնագեին հայկական բարձրավանդակին վրա, ինչպես կգրե Դիակոնովը։ Մարտինի մեջ մեկնարկած են մծվինի կորձով թադական լսումները։ Թադական լսումներուն ժամանակ ցերպակալվածները կհայտարարեին, որ եթե թուք թանգերով մտնեք ջիզրե, սուր և մծվին, ապա ժողովուրդը կպաշտպանե ինքզինքը։ Ներգայիս դիմադրությունը լույս կգա վաղվա համար։ Մարտիրի վերակնիչ քրեական թատարանի մեջ սկսած են մծվին քաղաքի մեջ բարետային ժամ հայտարարեն ետք ցերպակալումներուն կորձով թադական լսումները։ Թադական լսումներուն ժամանակ Իսմայիլ Ելմազը մեծ շեշտադրում կատարած է ասկերու ինքնավորոշման իրավունքին։ Իսմայիլ Ելմազը նշած է, որ քյուր ժողովրդի նկատմամբ երկար դարիներ ճնշումներ կգործադրվին։ Իսմայիլ Ելմազը իր խոսքով նաև նշած է, որ Թուրքիո նախագահը ամեն օր ինչ-որ մեկունթեմ հայտարարություններ գնե։ Այսօր երկրեն ներս տեղի ունեցածները ոչ մեկ ձևով կդարբերվին Հիտլերի իրացներեն։ Զինվորական թադարանը կքննե Ալևի արևի դասնաբետներուն վրա ճնշում կործած հրամանատարներուն կործը։
Չորլուի մեջ Ալևի զինվորականներուն նկատմամբ ճնշումներ գործածած թուրք զինվորականներուն թեմ թադական կորց բացված է։ Թրքական ԶԼՄ-ները կդեղեկացնեն, որ հրեդարանային քունտի հրամանատարը Դասնաբեդ Էրարսլանին ըսած է. «Գամ թուն գթողուս գործդ, կամ ալ քեզ գործեն հանել գուդամ»։ Նման հայտարարություններեն հետո այս գործը դեղափոխված է ռազմական թադարան։ Ջենգիզ Էրարսլանը թեփքին հետ կապված բազմաթիվ անգամ փողոքներ ներկայացուցած է թադարան, բնթելով, որ իրեն նկատմամբ ճնշումներ կգործադրեն։ Էրարսլանը նշած է, որ Օրչուն քրթականը իրեն հետ անընդհատ սպառնալիքներով խոսած է. «Միշտ կսեր, գամ թուն պետք է հրաժարական դաս, գամ ալ քեզի գործեն հանել գուդամ»։ «Դանիլ չեմ գրնարձեր հավատքը և քեզ»։ Ջենգիզ Էրասլանին գինը թադական գործընթացին վերաբերյալ նշած է, որ բավական շատ նույթական միջոցներ ծախսած են։ Ան նաև դեղեկացուցած է, որ շարք մը զինվորականներ նույնպես ճնշումներ ու կենթարկվին։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք հաղորդությամբ։